نگاه کن گیرازان سن پیش میخن تیر خوخن که دو خواب ما بمزدت میشین میمرد تراز گرم کن آرانز و خیلی آرانزی چور بوده نورمال بدست خوب قرز مو پاتا را سسیستی میشت ریت موشه بوده کنده این لفت را نسپاس Ամեն մին հրաման տալավ, նա որ կատվում է, նա բոլնի պատրա դուխավ ընտղեք է ամեն ձևի, գնա գալիս է, լա մնամա հրամանը, տան նա որ կանաչ պարամոյ, ծել այսին խինք ծին մաչը, լող են դուխավ, պրոբլեմ կավուշ վեշ մի ձևի, խնդիր չուն Գնալու ենք միջև վերջ առաջ հաղթել ենք, ամեն գնովել ենի մեր օղը պայել ենք, գնալու ենք ամեն մեկ սասնիք մեր ընտանում։ Հայ ազգը մի աստական, հայց մի այսիմ, դուխավ առաջ ինա, միջև վերջ։ Եկել ենք, կրվելու ենք, հաղթելու ենք միջև առաջ ենք, հենց հիմա սպասում ենք հրամանի, հենց հրամանատան, ամենի կավել ենք։ Հաղթելու ենք։ 10 տարեկան տղեկը մոբայլն է միջևից զողաց, 10 տարեկան մոբայլն է միասին, պատրաստ են միջևերս տվանը կրյան կրվային մայրանիքի մեր հողին հատել։ Առանց վխելի ունցը իրանքն իրեք կրվ արդեն տսած, ույնի մեր ճայը 18 տարեկան խոխենք է, սես տվանը կացած կրվան նա միջևերջ, միջևերջ չին այում է։ Ես ինչ սկսվել է առաջ օրվանից ստեղենք, ոչ ենք էլ պատրաստում հետ ենք, միջևերջ առաջ ենք գնալու, մա անպայման կրելու ենք։ Եկել ենք մեր զինվորի կողքին կանգնելու համար ու գիտենք, որ շատ մարդիկ կան, որ էլի գալու են ու սպասում են, որ իրենց կանչենք ու միջևեր ստեղ են լինելու։ Կապ չունի, ինչ իրավիճակը լինի, միշտ պատրաստ ենք, որպեսզի զինվորի կողքին լինենք ու մեր գործը լավ կատարենք։ Հաղթելու մինչև վերջ ենթալու ենք, ես պիտի վերջնական լինի, վերջնական արդյունք ենք։ Նորմալ, ատի առանձին պեն չկա, լող լավ արդյունք ենք ատարենք։